2011 թվականին Հայաստանում սկսվեց քաղաքական գործընթաց, որի նպատակն էր օլիգարխներին թույլ չտալ խառնվել քաղաքական որոշումների կայացմանը։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի կարծիքով այս ընտրություններին փորձ է արվելու խոչընդոտել բիզնեսմենների մուտքն ազգային ժողով։ Այս ընտրությունները պետք է որ տարբերվեն նախորդներից։ Попытка выработка консенсуса. Ընդդիմության և իշխանական կոալիցիայի դիմակայությունը փողոցից բանակցային սեղանի մոտ տեղափոխելու փորձը բոլորը հիշում եք։ Դրա նպատակը ընտրությունների վերաբերյալ միասնական խաղի կանոնների մշակումներ։ Որքանով կգործեն խաղի այս կանոնները, ցույց կտա այն, թե պարտված կողմն ինչպես կընդունի դրանց արդյունքները։ Մինչև այսօր խորհրդարան չանցած գրեթե բոլոր ուժերը իրենց պարտությունը համարել են ընտրությունների կեղծման հետևանք։ Արտաքին քաղաքականությունում Հայաստանի համար ևս կարևոր զարգացումներ են սպասվում։ Ֆրանսիայի իշխանությունները նպաստում են հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունմանը։ Սա Իսկանդարյանը դիտարկում է պաշտոնական Փարիզի մելձավոր արևելյան քաղաքականության համատեքստում։ Ֆրանսիան լուրջ դեր է խաղում արաբական աշխարհում, իսկ Թուրքիան վերջերս փորձում է իր ձեռքը վերցնել ՀԿ-ի մերձավոր արևելքում։ Դա իհարկե դուր չի գալիս Ֆրանսիային, որը փորձում է ճնշում գործադրել մեր հարևանի վրա նաև հայկական հարցի միջոցով։ Մեր մյուս հարևանի Իրանի վրա արևմուտքի ճնշումները կսահմանափակվեն նավթային ըմբարգոյով։ Իսկանդարյանը բացառում է պատերազմը, համենայն դեպս այս տարի ընտրությունների շեմին Օբամայի վարչակազմը ռիսկի չի դիմի։